Մեկ է Ռուզաննա, ունեք կանխատեսումներ, թե ինչ ելք է ունենալու և ամենակարևորը, որը թերևս այսօր հանրության ամենաշատն է հուզում, երբ կավարտվի Արցախ-Ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ընթացող այս պատերազմական գործողությունը, որը շուրջ մեկ ամսից ավել ընթանում է։ Երբ կավարտվի, ես չեմ կարող ասել, բայց դեռ հլը լինելու է, էլի, այդ մաս-մաս, քիչ-քիչ կամաց-կամաց դադարվելու է, բայց երբ կավարտվի, չեմ կարող ասել, ինձ թվում է մինչև տարվա վերջ ու մինչև հունվարի տենց վերջերը հլը ինչ-որ բաներ է լինելու, կռիվը կարող է դադարվի, բայց ես մեր ես պիրիգավորը կա, կետը բանակցությունները, բանակցությունները դեռ լինելու է, այդ հարցը հլը շուտ չի լուծվելու, բայց ես գիտեմ հաստատ, որ մենք հաղթելու ենք, դա ես ձեզ կարող եմ ասել։ Նկատի ունեմ պատերազմական գործողությունները, գոնե մոտավոր, դուք նշեցիք, որ միջև տարեվերջ, միջև հունվար հնարավոր են այդ բանակցությունների ընթացքը հաձգվի, իսկ ռազմական գործողությունները, գոնե մոտավոր, կանխատեսում… Ռազմականը ես ասում եմ, բայց ես, երևի մի 80-90% համոզված եմ, որ մինչև նոյեմբերի 15-ը, ամսի 5-ից կսկսվի, ինչ-որ փոփոխություններ դեպի արդեն լավը, այսինքն նոյեմբերի 15-ը, 5-ից 15-ը, այդ ժամանակամիջոցում ես սպասում եմ։ Շատ լավ, տիկին Ռուզաննա, շատ էքստրասենսներ կանխատեսում էին, որ Թուրքիան մասնատվելու է, որքանով են հա այդ կանխատեսումները համընկնում ձեր կանխատեսումների հետ։ Թուրքիան տենց, որ ասեմ, լրիվ մասնակվելու է, տենց բան չի կարող լինել, բայց Թուրքիայում լավ բաներ չի սպասում, այդքան էլ չի, տենց չի, որովհետև մենք ուզում ենք, որ տենց լինի, բայց տենց լրիվ ամբողջությամբ չի կարող, բայց վատ բաներ լինելու է Թուրքիայում, օրինակ ինչ էր, լավ բաներ չի սպասում, Էրդողանին լավ բան չի սպասում, անձամբ իրան իր առողջության, այդ ես ձեզ կարող եմ ասել հաստատ։ Այսինքն առողջական խնդիրներ են։ Առողջական խնդիրներ ունի Էրդողանը ու իրան լավ բան չի սպասում, շատ անսպասելի մահ, այդպես։ Իսկ առողջական խնդիրներ, տիկին Ռուզաննա, օրինակ մամուլում հայտնվել էին միջազգային, որ նա ինչ-որ հոգեկան խնդիրներ ունի, այդ հոգեկան խնդիրների մասին է, թե այլ խնդիրներ առողջական։ Չէ, հոգեկան չէ, հենց առողջական, հոգեկան իրանք ամբողջ ազգով ունեն, իրանք բոլորով են տեծ հոգեկան խնդիրներով թուրքերը այդ ազգը, բայց հոգեկանի ինքը ուրիշ, կամ սիրտն կանգնելու, կամ ինսուլտ, կամ ինչ-որ տենց սրտի հետ կապված հիվանդություն։ Դա մոտ ապագայում է սպասվում, տիկին Ռուզաննա։ Մյուս տարի կամ մեկ տարի, երկու տարի տենց, իսկ թվում է մինչև մյուս տարվա վերջ, այդ տենց անգամ ես զգում եմ դա, լավ բան չի սպասվում։ Տիկին Ռուզաննա, և հետաքրքիր է նաև ձեր տեսակետը որպես մասնագետ, ովքեր են մեզ գալու հա այսպես օգնության, որպիսի կարողանանք այս իրավիճակից շուտապույտ դուրս գանք, թեև մեր տղաները այրուցի նման կռվում են այսօր և արժանի հակահարված են հասցնում հակառակորդին, այնուամենայնիվ մենք բոլորս էլ քաջգիտակցում ենք, որ պետք են հա բանակցությունների արտաքին այսպես առումով մեզ պետք են վստահելի գործընկերներ, ովքեր կկանգնեն մեր կողքին միջև վերջ, ովքեր են ըստ ձեզ այդ… Նայեք ասեմ, ես միշտ տեսնում եմ գաղտնի օգնություն Ռուսաստանից։ Այսինքն Ռուսաստանն է դա, այն գործընկերը, այն… Ռուսաստանը անպայման, ահա, Ռուսաստանը, Ռուսաստանն է լի մեզ օգնելու, ես ասել եմ ու կասեմ։ Եվ միջև տարեվերջ ինչ է սպասվում Հայաստանի այս պատերազմական իրադրությունից դուրս, տնտեսության հետ կապված, տնտեսական ճգնաժամ սպասվում է, թե ոչ, առհաս… Սպասվում է, բայց այդ աստիճանի, որ էլ թվերը, որ 90-ականների նման, չի լինելու տենց բանը, բայց իհարկե սպասվելու է, օգնությունը էլի գալու է դրսից, Սփյուռքից օգնություն լինելու է միշտ ու մենք հաղթահարել ենք, այսինքն այդ նեղություններից դուրս ենք գալ, Աստված տա, վերջանում է պատերազմը, ամեն ինչ լավ կլինի։
Այսինքն Ես հագիստ եմ, այսքան բաների մեջ ես ուղղակի միայն ափսոսում եմ մեր զինվորների մահը, շատ ծանր եմ տանում։ Ես օր ու գիշեր աղոթում եմ, հավատում եք, մինչև առավոտվա 6-ը, 7-ը չեմ գնում, աղոթք եմ անում։ Ու գործողություններ եմ անում որոշ, որ չեմ կարող դա բարձրաձայնել, ասել։ Այս ուղղությամբ աշխատում եմ, բայց զինվորի մահն է միայն վրա շատ ազդում, մնացածի համար շատ հանգիստ եմ, ես գիտեմ, որ մենք հաղթելու ենք։ Դեռ շատ զոհեր ենք ունենալու, տիկին Ռուզաննա։ Ես հենց պատերազմը սկսվեց, իմ մոտ ես տեսա, եղավ էլ ինձ մոտ, ես տեսա, ինձ ցույց տվեցին, որ մեր Էգրեգորը, Հայաստանի Էգրեգորը այնքան հզոր է, ու ես մտածեցի սենց այդ րոպեին, որ տեսնում էի դա այդ տեսարանը, ես մտածեցի, որ մեր հայ ազգը ամբողջ աշխարհում, դաժե այն մարդիկ, որ անգամ այն մարդիկ, որ չեն աղոթում, սկսելու են աղոթել, ու մեր Էգրեգորը հզորանալու է, Էգրեգորը գիտեք, չէ ինչ է, մի ուժն է, որ մի էներգիան է դա, մեր Հայաստանի էներգիան է, որ մեզ տալիս է ուժ, ու ինք ենքան է հզորանալու, որ հաղթելու ենք մենք, ենքան ես տեսա ոնց է ինքը տապալում թուրքին, թուրքը Էգրեգոր չունի, դուք պատկերացնում եք, ես դաժե թուրքի սեռը չտեսա այդ րոպեին, ինքը անսեռ ինչ որ մի հատ չգիտեմ ինչ է, այնտեղ ընդհանրապես մեր Էգրեգորը կին է, ինձ ցույց տվեցին դա։ Տիկին Ռուզաննա, այսինքն Թուրքիայի այն ցեղասպան ծրագիրը, որը իր առջև դրել է Էրդողանը, ի կատար չի ածվելու։ Չի անցնելու։ Չի անցնելու։ Բայց ես բոլորին եմ կոչանում, որ աղոթենք, բոլորս, ինչքան շատ աղոթենք, աստծու հետ խոսենք, պատավի չի գիրքը վերցնենք ու անգիր կարդանք, կարևորը սրտանց աղոթենք, աստծուն աղոթքը հասնի մեր, ու մենք անպայման հաղթելու ենք, ես ձեզ դա ասում եմ, խոսք եմ տալիս։ Շնորհակալ ենք ձեր ժամանակից մեզ տրամադրելու համար, տեսություն։ Հաջողություն։